Խմեմ չէ՞ խոս։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք մեր այսօրվա ասուլիսը։ Մեր հյուրն է հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը։ Այսօր մենք խոսենք մի քանի օր առաջ կայացած հեռուստաընկերությունների հանրապետական եւ մայրաքաղաքային սփռման մրցույթի արդյունքների մասին։ Պարոն Հակոբյան, ագին հարցեր կան, որ եկել են։ Մենք ձեզ կլսենք, հետո արդեն հարցերը ես ձեզ փորձեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես կցանկանայի այս ասուլիսով ամփոփել այդ մրցույթի տվյալները, որովհետև մի քանի անգամ արդեն հնարավորություն եմ ունեցել ելույթ ունենալ տարբեր լրատվամիջոցներում եւ այսօր կպատասխանեմ այն հարցերին, որոնք միգուցե հանրության կամ մեդիայի համար անպատասխան է մնացել, բայց միջև այդ շատ կարճ առիթից օգտվելով մի քանի նախադասությամբ կփորձեմ ամփոփել նախորդ տարին անցնող շատ լավ առիթ է հանձնաժողովի համար բնութագրել տարին որպես լավ նախորդ հնարավոր չի։ Մենք գիտենք բոլորս, որ ծանրագույն տարիներից մեկն էր մեր նորագույն պատմության մեջ, սակայն կարծում եմ հանձնաժողովը բավականին մեծ ծավալի գործ է արել եւ մենք փորձել ենք այնպես անել, այնպես կազմակերպել աշխատանքները, որ ոչ համաճարակը, ոչ պատերազմը չազդի հանձնաժողովի աշխատանքների արդյունավետության վրա եւ կարծում եմ ինչ որ արդյունքների հասել ենք։ Նախ ընդունվել է տեսալսողական մեդիայի մասին նոր օրենքը, որը իհարկե իդեալական չի, ցանկացած օրենք արտահայտում է ընդամենը այսօրվա իրավիճակի միջավայրի առաջնությունները, սակայն այն շատ ավելի ազատական է, շատ ավելի նպաստավոր է հեռարձակող կազմակերպությունների համար, որովհետև ազատականացվել է ռադիոյի հեռարձակման բնագավառը, եթե առաջ օրենքով սահմանափակում կար ռադիոյի քանակի վրա, ապա այսօր Հայաստանը այդ FM տիրույթում ինչքան ազատ հաճախականություն ունենա եւ մայրաքաղաքում եւ մարզերում, ապա ցանկացած հեղինակազորված կազմակերպություն կարող է դիմել եւ ստանալ ռադիոյի լիցենզիա եւ մենք պատրաստվում ենք արդեն փետրվարի մեջ հայտարարել ռադիոյի հաճախականությունների մրցույթ, ինչը շատ կարևորում ենք։ Ազատականացվեց նաեւ մասնավոր մուլտիպլեքսների դաշտը։ Եթե առաջ հնարավոր էր հին օրենքով բացել միայն հանրապետական ծածկույթի մասնավոր մուլտիպլեքս, ինչը բավականին մեծ ներդրումներ էր պահանջում, նաև դրված էր սոսկալի մեծ պետական տուրք տարեկան այդպիսի մուլտիպլեքս աշխատացնելու համար 100 միլիոն դրամ միայն տարեկան տուրքներ, ապա նոր օրենքով շուտով ազգային ժողովը փոփոխություններ կմտցնի լիցենզավորման մասին օրենքում եւ իապես 50-60 անգամ կպակասի այդ գումարը, նաև հնարավորություն կստեղծվի մասնավոր մուլտիպլեքսներ կառուցել առանձին մարզերում, ինչը հասկանում ենք, որ շատ նվազ քանակության ներդրումներ է պահանջում եւ կլուծի մարզերում տարբեր հեռարձակողների, որոնք լիցենզավորված չեն, հեռարձակում ապահովելու հնարավորություն տալը, սա երկրորդն է, որը շատ կարևորում ենք, նույնը շատ բարձեցվել է ցանցային օպերատորների գործունեությունը, եթե առաջ բազմաստիճան եւ շատ բարդ ընթացակարգ էր եւ ամիսներ էր տևում, ապա այսօր այդ գործընթացը նույնպես հեշտացել է եւ այս օրենքի ընդունումից հետո եթե չեմ սխալվում, մինչեւ տասնյակի գազམ་ակերպություններ, տասնյակի ասնող դիմել են հանձնաժողով այդ թույլտվությունը ստանալու համար եւ ստացել են, էլի շատ կարեւոր էր։ Օրենքից բխող տասնյակ կարգեր, կանոնակարգեր, հայեցակարգեր, տարբեր նորմատիվ ակտեր ենք ընդունել, կանոնակարգելու համար հեռուստա եւ ռադիոընկերությունների աշխատանքները, մենք նախորդ տարի ստացանք մշտադիտարկման նոր համակարգ, արդիական, որը թույլ է տալիս շատ ավելի
էֆեկտիվ մշտադիտարկել հեռարձակողների եթերը եւ նաեւ մեքենայացնում է շատ ծանր աշխատանքը չափումների տարբեր ժանրերի հաղորդումների հեռարձակման եւ մեծացնում է մշտադիտարկվող հեռուստա եւ ռադիոընկերությունների քանակը, ինչը եւս շատ կարեւոր էր եւ նաեւ մենք ակտիվ մասնակցություն ունեցանք եւ իմ կարծիքով շատ գրագետ, լավ փոխադարձ համաձայնության մթնոլորտում հեռուստա եւ ռադիոընկերությունների հետ աշխատեցինք COVID-ի պայմաններում, երբ որ բավականին մեծ ավելա ինֆորմացիա, սկսած սոցիալական հոլովակներից, վերջացրած խորհուրդներով, մենք աշխատեցինք հեռուստա եւ ռադիոընկերությունների հետ նույնը պատերազմի ամիսներին։ Սա էր, որ ես կուզենայի նշեի, մնացած ընթացակարգային էր բավականին մեծ չափերի վարչական տույժեր են կիրառվել եւ մեծամասամբ գովազդի օրենքի խախտումների համար եթերում օրենքով արգելված բովանդակության սփռելու համար դա եւ երեխեքի հոգեվոր եւ ֆիզիկական առողջության վրա ազդող տեսարաններն են եւ բռնության կոչերը եւ այլն, ինչը այս տարի նույնպես կշարունակենք։ Սա կարճ, եթե ամփոփենք մեր նախորդավա աշխատանքները եւ արդեն համաձայն նոր օրենքի մենք անցկացրեցինք լիցենզավորման մրցույթը, վերջինը եթե հիշեցնեմ, որ կայացել էր 2010 թվականին եւ 10 տարով ստացել էին հեռուստաընկերությունները հեռարձակելու լիցենզիա եւ այսօր մենք եւս լիցենզիաներ արդեն բաժանեցինք, 3 մեր մոտ այդ տարողությունը կայացավ եւ արդեն 7 տարով, որտեղ օրենքով նվազեցրել ենք լիցենզիայի գործողության ժամանակահատվածը 10-ից իջել է 7 տարի եւ մրցույթը կայացավ, հաղթողները ստացան իրենց լիցենզիաները եւ արդեն հեռարձակում են եթերում մեծ մասը։ Սա էր, ես պետք է հստակ նշեմ, որ կանխատեսելով հարցերը, որ այս նոր մրցույթը կայացել է ըստ նոր օրենքի, որտեղ չափորոշիչները գնահատման շատ ավելի հստակ են եւ նվազեցնում են հանձնաժողովի անդամների սուբյեկտիվությունը, հանձնաժողովի կողմից մշակած նոր կարգի, համոզված եմ ըստ արդեն 10 օրի անցել եւ մրցույթից հետո ազդակները, ուղերձները հասարակությունից, քաղաքական ուժերից, հասարակական կազմակերպություններից եւս կարող է ապացույցը լինել, որ մենք անցկացրել ենք առավելագույնս թափանցիկ եւ արդար, եթե այդ բնութագրումը կարելի է այստեղ օգտագործել, մրցույթ, որի արդյունքում իսկապես լիցենզիա են ստացել առավելագույնս ուժեղ, մրցունակ, իրենց նախորդ 10 տարվա մեջ իրենց գործողությունները ճիշտ կատարած եւ լավ ծրագիր ներկայացված հեռուստաընկերությունները։ Պետք է կրկնեմ եւ վերջի անգամ, որ որևէ ճնշում, իսկ ճնշումները լինում են ոչ միայն իշխանությունից, տարբեր շահագրգիռ կողմերից, քաղաքական ուժերից, հանրային սեկտորից, ֆինանսատնտեսական խմբավորումներից, այս անգամ որևէ այդպիսի ճնշում չի եղել, բնական է ցանկացած ոք, քաղաքական ուժ, ինստիտուտ կարող է ներկայացնել իր պատկերացումները, կամ իր ցանկությունները, սակայն որևէ այդպիսի կամ պարտադրանք, կամ լոբինգ մենք չենք տեսել եւ դա եւս շատ կարեւոր առաջխաղացում է, եթե մենք համատենք նախորդ մրցույթների հետ։ Սա կարճ ներկայացնեմ, մնացածը կարծում եմ, որ կլինի հարցերի մեջ եւ ես կփորձեմ մանրամասն պատասխանել այդ հարցերին։ Խնդրեմ, պարոն Ալոյան։ Հարցերից ամենաշատ հարցերը եկել են երևի գրահում եք կապվածը A1 պլյուսի հետ։ Եթե ամփոփենք, sense հարցը sense է 20 տարի առաջ երբ որ A1 պլյուսը
փակվեց, ասում են դա Քոչարյանի հրահանգով էր։ Մանցավ այսքան ժամանակ հիմա նորից ԱՄԵԿ+-ը չի ստանում եթեր, հա, ալիք չի ստանում, հարցնում են, ել ինչ որ ճշում է եղել, թե ինչ պատահեց, որ ԱՄԵԿ+-ը նորից չստացավ այդ հնարավորություն հերարցակվելու եւ միանգամից ասեմ նույն հարցներ կա եւ H2-ի հետ կապված։ Ես փորձեմ էլի հիմնավորել նախ ես ուզում եմ բոլորս հասկանանք, ոնց որ թե հասկանում ենք, որ եթե անցկացվում է մրցույթ եւ մրցույթի մասնակիցները ավելի շատ են քան այն օրինակ թքաբլիթը, որի համար պայքարում են, լինում են պարտվողներ եւ լինում են հաղթողներ, այսինքն մրցույթի ամբողջ փիլիսոփայությունը, ամբողջ կոնցեպտը դրա մեջ է կայանում, եւ որ եթե մրցույթին մասնակցում են 10 հավաքնորդ, իսկ տեղերի քանակը 8 է, երկուսը այսպես թե այնպես, հա, դուրս են մնում, բայց ես պետք է նորից ուղղեմ հարց տվողին, որ այս անգամ այս մրցույթում ամբողջ հայեցակարգը, ամբողջ կոնցեպտը, ծրագիրը, մեթոդաբանությունը այլ էր, ոչ թե տարբեր հաճախությունների համար էին պայքարում հեռուստաընկերությունները, երբ որ կարող է լիներ հաճախակություն, երկու թույլ կամ շատ ուժեղ հեռուստաընկերություն պայքարեին եւ ուժեղներից մեկը թռներ, ինչպես օրինակ ֆուտբոլի կիսաեզրափակիչում ալինում, չէ։ Մեր մոտ պայմանական կար 10 լոտ, 15 մասնակից եւ ըստ այդ ցուցակի առաջի 10-ը կարողացել են տեղ գտնել մուլտիպլեքսում։ Ոչ ԱՄԵԿ+-ը, ոչ հայկական երկրորդ հեռուստաալիքը լիցենզիայի չեն զրկվել։ Լիցենզիայից զրկվում են այս մեր կանոնակարգերով միայն ալիքները, որոնք չեն հաղթահարել գնահատականների թվանշանների մինիմալ շեմը։ Այսինքն չեն ստացել 2, որը կփակեր իրենց հնարավորությունը, հա, ստանալ սլոտ, սովորել բուհում, հա, ստանալ վարորդական իրավունք եւ այլն համեմատություններ են բերում։ Պարզապես եւ հայկական երկրորդ հեռուստաալիքը եւ ԱՄԵԿ+ հեռուստաալիքը հնարավորություն ունենալով մասնակցել նաեւ մայրաքաղաքային սլոթերի բաշխմանը, նրանք հրաժարվել են երկրորդ հայտով նշել մայրաքաղաքային ծածկույթը։ Այնինչ նրանք հավաքել էին բավարար գնահատականներ, որպիսի այսօր հեռարձակվեին մայրաքաղաքային սլոթում։ Ստացել են բավարար գնահատականներ եւ եթե չլինեին, ես մի քանի անգամ ասել եմ, չեմ ուզում կրկնեմ, ապա եթե չլինեին ամբիցիաները, եթե չլինեին միգուցե սխալ հաշվարկները, ապա նրանք այսօր այդ հեռարձակման հնարավորությունը կունենային։ Սա մեկ, երկրորդը։ Երկու մի քիչ տարբերություն կա ԱՄԵԿ+-ի եւ հայկական երկրորդ հեռուստաալիքի միջև իրենց իմ կարծիքով մոտիվացիայի մեջ։ ԱՄԵԿ+-ը եւ ցավոք այդ գիծը ԱՄԵԿ+-ի ղեկավարի ելույթներում դա հնչում է եւ ես մի քանի անգամ ասելով, որ կիսելով հանրության մեծամասնության այն կարծիքը, որ ԱՄԵԿ+-ը ժամանակին լինելով որակյալ, անկախ, շատ բազմազան հեռուստաընկերություն, ոչ արդար զրկվել է լիցենզիայից։ Սա միանշանակ կա եւ այդ ղեկավարի ելույթներում հնչում էր այդ միտքը, որ հաշվի առնելով անցյալը, այսօր կարելի է քաղաքական որոշում ընդունել եւ հաշվի առնելով այն անարդարությունները տրամադրել այդ սլոթը ԱՄԵԿ+-ին, ինչը որպես փիլիսոփայություն, որպես մոտեցում մեր համար մերժելի է եւ ես մի քանի անգամ կրկնել եմ, շտկելով նախորդ անարդարությունը չի կարելի նոր անարդարություններ անել, այսինքն արդեն այլ հեռուստաընկերության նկատմամբ, իսկ հանրապետական ծածկույթի համար ԱՄԵԿ+-ի ծրագիրը թույլ էր, բոլոր մեր եզրակացությունները, թվանշանները, գնահատման ցուցանիշները բաց են բոլորի համար եւ մի շարք հասարակական կազմակերպություններ նրանք ցանկություն են հայտնել այսպես կոչված աուդիտ անցկացնել, այսինքն ծանոթանալ թղթերի հետ, մենք կոչ ենք անում բոլորին գալ, ծանոթանալ եւ այդ
վերջնական իրենց սեփական կարծիքը հայտնել, ինչքանով է օբյեկտիվ կամ սուբյեկտիվ եղել մեր հանձնաժողովը։ Նույնը վերաբերում է H2-ին։ Երկու հեռուստաալիքներն էլ նրանք չեն մտել այն հնգյակի մեջ, որոնք պետք է ստանային հանրապետական ծածկույթ, բայց նրանք կարող էին շարունակել իրենց գործունեությունը մարգարեն ծածկույթում եւ հանձնաժողովը մեղադրելուց առաջ իմ կարծիքով այդ երկու հեռուստաընկերությունը առաջի հերթին դիմացեին իրենց պատասխանության մասին, իրենց հեռուստադիտողի, իրենց ունկնդրի նկատմամբ եւ ամեն ինչ անեին, որպեսզի չզրկեին այդ մարդկանց իրենց հաղորդումները դիտելու համար։ Սա է կարճ իմ պատասխանը։ Շարունակելով այս թեման, ուզում ասեմ, որ հարց եմ ստացել նաեւ մարզային հեռուստատեսությունների հետ կապված ԱԼՏ եւ ԼՈՌ-ի հեռուստաընկերությունները պարտվել են եւ հաշվում են, որ դա անարդար է եւ քաղաքական պատվեր է։ Ոնց դա կմեկնաբանեիք։ Գրեթե նույն կերպ, որ այդ հեռուստաընկերությունների եւ ներկայացված ծրագրերը եւ գործունեությունը ներկա ժամանակում նրանք մրցունակ չեն եղել եւ հաղթել են իրենց հակառակորդները, որոնք ավելի մրցունակ են, ուժեղ են եւ սփռում են ավելի որակյալ բովանդակություն։ Բայց այստեղ ես կարծում եմ պետք է ավելացնեմ, որ հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը այս գոնե վերջի մի քանի տարին միշտ փորձել է աջակցել մարզային հեռուստաընկերություններին։ Չնայած այդ աջակցությունը ոչ օրենքով, ոչ կարգերով մեր իրավասությունների ներքո չի։ Նախորդ տարի մոտ մենք բոլոր մարզային հեռուստաընկերություններին տրամադրել ենք անվճար կոնտենտ, հեղինակային իրավունքը պաշտպանող։ Դա եւ հայերեն թարգմանված մուլտեր էին, եւ մեծ հեռուստասերիալեր, էլի հայերեն լեզվով այստեղ, եւ շատ լավ համերգներ էին, շատ լավ դասական համերգներ, որոնք մենք տրամադրեցինք, որպեսզի նրանք կարողանան, գումար չծախսելով ապահովեն որակյալ կոնտենտը։ Օգնել ենք մեր խորհուրդներով, շատ կարելի է անկեղծանալ, շատ ժամանակ աչքեր ենք փակել որոշ խախտումների վրա եւ ռուսերեն լեզվի մեծ քանակի հաղորդումների միջև 80-90% հասնում էր եւ եթերների դադարի եւ տեխնիկական ստանդարտների չապահովման, հասկանալով, որ մարզերում հեռուստաընկերությունները խնդիր ունեն ֆինանսական, մարդկային ռեսուրսների, տեխնիկական եւ այլն։ Այսինքն, սակայն մրցույթի ժամանակ նորից պիտի կրկնեն, հաղթել են ուժեղները։ Ստեղ մի ցավոք թյուրիմացություն կա, որը վերջի անգամ տարածեց Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահան իմ համար անհասկանալի պատճառներով։ Ինքը պնդում է, որ այդ հեռուստաընկերությունները 2010 թվականին նույնպես լիցենզիա չէին ստացել։ Ուզում եմ եւս մեկ անգամ եւ վերջի անգամ ասել, ստել հարկավոր չի։ Այդ հեռուստաընկերությունները 2010 թվականին մրցույթին չեն մասնակցել շատ պարզ պատճառաբանությամբ։ Իրենք նաև հրապարակավ ասում են, մենք այն ժամանակ մեզ կանչեցին եւ ասեցին դուք մեկա չեք հաղթելու, մի դրեք ձեր տեխնացությունները եւ նրանք հանգիստ համաձայնվել են այդ վերևից կարգադրության հետ։ Եվ չեն բողոքարկել։ Հիմա ցավոք եւ նույնիսկ ալտի ղեկավարը ասում էր, որ նախկինում ավելի ազնիվ էին մեր հետ, կանչում էին, ասում էին մի դրեք, մենք չէինք դնում։ Եվ ես այդ խոսքերից եզրակացում եմ, որ այդ երկու հեռուստաընկերությունները ցավոք սպասում էին նույն, մոտեցմանը, մենք պիտի կանչեինք իրանց եւ որպես ընկերություններ, որոնք իրենց կարծիքով, հեղափոխական են, պաշտպանում են ներկայ իշխանություններին կամ ժամանակին տուժած են եղել, ինչը շատ կասկածելի է, որովհետեւ բավականին մեծ իրենց հատկացրած ֆինանսական ռեսուրսներ են ունեցել դրամաշնորհների միջոցով, ապա մենք կանչենք եւ մյուսներին ասենք դուք միք դրեք, նրանք հաղթեն։ Եվ մեզ հանձնաժողովին դա ամենավիրավորող եզրակացությունն է, որ այն հեռուստաընկերությունները, որոնք իրենց ժամանակակից են համարում, որոնք գտնում են, որ մեդիադաշտը պետք է ձևափոխվի, որ արտաքին ճնշումների չպիտի ենթարկվի, նրանք նորից հույս ունեն, որ կհաղթեն ոչ թե իրենց լավ աշխատանքի, մրցունակության, ֆինանսական ռեսուրսների արկայության պարագայում, այն միմիայն վերևից քաղաքական որոշում իջեցնելով, ինչը չկա, եւ ես հույս ունեմ հանձնաժողովը եւս մի քանի տարի աշխատելով այնպիսի հիմքեր կդնի, որ այդպիսի,
երևույթները այլևս չեն կրկնվի։ Ես ուզում եմ դրանով թեման փակեմ, օրենքը հնարավորություն է տալիս բողոքարկել մեր որոշումները դատարանում, հա, եւ դատարանը թող որոշի, ինչքան է եղել արդար, հիմնված ճիշտ չափորոշիչների վրա մեր որոշումները, իսկ մեր չափորոշիչները ոչ թե տասնյակ հարյուրավոր են եղել։ Մենք եւ մարզային տիրույթի եւ մայրաքաղաքային եւ հանրապետական բոլոր հեռուստաընկերություններին գնահատել ենք ոչ թե միայն իրենց ծրագրով, որտեղ ծրագիրը կարելի է շատ լավ ծրագիր գրել եւ որևէ բան չանել, ինչ արել են 2010 թվականին, այն ուսումնասիրելով իրենց 2010 թվականի նաեւ մրցույթային առաջարկները, այդ առաջարկների կատարումը, բազմակարծության կարողությունները, նորից եմ կրկնում, հարյուրավոր, նույնիսկ այս հեռուստաընկերությունների համար դեռ անհայտ չափորոշիչներով մենք 2 ամիս, մոտ 20 մասնագետով մեր հանձնաժողովի աշխատակազմի, հա, փորձել ենք հստակեցնել այն երևույթները, որոնք օգնել են արդեն հանձնաժողովի անդամներին որոշումներ կայացնել, չնայած նորից եմ կրկնում, եւ հանձնաժողովի անդամների գնահատականները շատ տարբեր են եղել։ Այսինքն մեկը կարող էր բազմակարծության խթանելու ունակությունները մեկի գնահատեր 18 միավոր, մյուսը կարող էր 12, բայց 12-ից 18-ը ինքը այնուամենայնիվ հիմնված է եղել հստակ չափորոշիչների վրա։ Եվ մի հեռուստաընկերություն կարող էր, օրինակ, մի չափորոշիչով ստանալ ամենաբարձրագույն բալը 20-ը, մյուսով ստանալ 7-ը, որտեղ ինքը կարողացել է ապահովել 100%-անոց հայերեն բովանդակություն, ինչ չափորոշիչներից մեկն է, բայց տալ շատ թույլ ֆինանսական հիմնավորում։ Իսկ հեռուստաընկերություն պահելը թանկ է։ Մենք չենք ցանկանա, որպեսզի սուղ միջոցների պատճառով հեռուստաընկերությունը տար շատ անորակ բովանդակություն հասարակության համար։ Սա խնդրեմ։ Ասացիք, որ 2010-ին դեպք է եղել, որ թիվը ունեցել են լավ ծրագիր, բայց դրանք չեն իրականացել, որ ընկերությունների մասին։ Գրեթե բոլոր, այսպես ասեմ, գրեթե բոլոր, տեսեք ովքեր են շատ լավ կատարել իրենց պարտավորությունները։ Այն ընկերությունները, որոնք ունեցել են թեմատիկ ուղղվածություն։ Օրինակ 21 թիվին, դար 21-ը։ Ինքը առաջատար հեռուստաընկերությունների չի։ Իր միգուցե բազմազանությամբ կամ իր վարկանիշներով, բայց իր նշած 2000 թվականի ծրագիրը կատարել է ամբողջությամբ, ապահովելով օրինակ երաժշտական ժանրի բովանդակության բազմազանությունը, դասական համերգներից մինչև երիտասարդական, այդպես ասած, պոպ մշակույթ։ Կամ ATV-ին, որը էլի շատերը չգիտեն, որը լիցենզիա ստացել էր որպես ժամանցային ուղղվածության հեռուստաալիք։ Եվս ինքը կատարել է եւ այսօր էլ գիտենք, ինքը ժամանցային ուղղվածությամբ ծրագիր է եղել։ Այսօր արդեն երբ որ այդ ուղղվածությունները չկան եւ բոլորը հավասար ընդհանուր ուղղվածության ծրագրեր են, ապա որպեսզի բոլոր հեռուստաընկերությունները կարողանան ապահովեն ոչ միայն, հա, ժամանցային ծրագրեր, ոչ միայն ցածրորակ բովանդակություն, նոր օրենքում դրված է հանրօգուտ հաղորդումների 20%-անոց շեմը, այսինքն բոլոր հեռուստաընկերությունները շաբաթական կտրվածքով մոտ 20% իրենց եթերի պետք է հատկացնեն ուսումնական ծրագրերի, մշակութային, մանկական եւ սպորտային։ Սրանով ես համոզված եմ եւ մեր կարգավորող լծակների կամ գործիքակազմի միջոցով մենք այնուամենայնիվ միաժամանակ հետո կտեսնենք, որ եթերում մենք ունենք շատ լավ բովանդակություն, շատ ավելի լավ, քան այսօր, իսկ հեռուստաընկերություններ են եղել, որոնք ոսկե սարեր են նշել նախորդ ծրագրային իրանց դրույթներում եւ գրեթե որևէ բան չեն կատարել եւ դա մեր մոտ բնական է կասկած է առաջացնում, որ այս ծրագիրը, որ էլի փայլուն մասնագետներ են միգուցե գրել, նրանք նույն ճակատագրի կարժանանան եւ մեր չափման միավորների մեջ նախկինում կատարած իրենց պարտավորությունների չկատարումը բնական է իրենց թվանշանները իջեցրել։ Բողոքարկման մասին խոսեցինք, H2-ը հայտարարություններ տարածել, որ բողոքարկելու է։ Բողոքարկել է արդյոք ձեր որոշումը եւ որոշումից ընդունելուց հետո, իսկ այդ որոշումները մենք ընդունել ենք փետրվարի 18-ին լիցեվազզավորման, հեռուստաընկերությունները 2 ամիս ժամանակ ունեն բողոքարկելու համար, ես չեմ կարծում, որ դա արագ process է, նրանք հիմա մեզանից թղթեր են պահանջում, մենք իրանց ցանկացած իրենց խնդրած փաստաթուղթ, հա, ծրագիր տալիս ենք, որպեսզի նրանք կարողանան հիմնավոր բողոք գրեն միգուցե։
Միայն H2-ն է բողոքարկման համար դիմել։ Հայտարարել է, որ բողոքարկելու է, դեռ չի դիմել։ Մի հարց կապված ռուսական հեռուստաալիքների հետ։ Անցյալ տարի շատ մեծ աղմուկ բարձրացավ, որ նրանք այդ մուլտիպլեքսում չեն լինելու, հետո պարզվեց, որ լինելու են։ Խնդրեմ ավելի Մի քիչ մանրամասը մի քիչ բարձրաբանել։ հստակեցնեմ, ոչ թե որ չեն լինելու, այն որևէ օտար հերարձակող ռուսական, չինական, վրացական, պարսկական, ղազախական չի կարող մասնակցել որպես օտար հերարձակող լիցենզավորման մրցույթում, ինչը մի քանի անգամ, ոչ թե մի քանի անգամ, տասնյակ անգամ ասել եմ, որ դա հանրային մուլտիպլեքսի գործնեության բաղադրիչներից մեկն է ամբողջ աշխարհում։ Այսինքն մուլտիպլեքսը թվային անվճար, ոչ կոմերցիոն պետության կողմից ստեղծված, ինքը ստեղծվում է քո ազգային օրակարգը քո լեզվով տարածելու համար, որոնք օտար հեռարձակողները նույնիսկ եթե շատ լավ բովանդակություն են տարածում, շատ հետաքրքիր են, նրանք այդ խնդիրը, այդ նպատակը չեն կարող ապահովել։ Սակայն շատ երկրներում նաև մեկ կա դրա ելքերը, եթե ցանկացած երկիր ունի իր առաջնությունները քաղաքականության մեջ, դաշնակիցների, մշակութային քաղաքականության, ընդհանուր միգուցե պատմության, եւ դրա համար այնտեղ նորմ կա նոր մեր օրենքում, որ այն երկիրը, որը ցանկանում է հեռարձակվել հանրային մուլտիպլեքսում, պետք է դիմի Հայաստանի կառավարությանը եւ եթե գան փոխադարձ համաձայնությամբ, կարող է կնքվել միջպետական, միջկառավարական, միջազգային, պայմանագիր, որով տվյալ հեռուստաընկերությունը, որը փոխհամաձայնված է, կլինի հանրային մուլտիպլեքսում։ Իմիջիալոց Միր միջպետական հեռուստաընկերությունը գործում է այդ սկզբունքով միջազգային համաձայնագրի, որտեղ 10 ԱՊՀ երկրներ ստորագրել են այդ համաձայնագիրը եւ եթե նկատեցիք Միր հեռուստաընկերությունը լիցենզավորման գործընթացում չի մասնակցել, բայց այնուամենայնիվ ինքը հեռարձակվում է։ Եվ այս օրենքի ընդունումից հետո Ռուսաստանի Դաշնությունը դիմեց Հայաստանի կառավարությունը, առաջարկելով, որ այն հեռուստաընկերությունները, որոնք միջ այդ հեռարձակվում էին հանրային մուլտիպլեքսում, նրանք այդ միջպետական պայմանագրով հնարավորությունը ստանան եւ այդ պայմանագիրը նախորդ տարվա դեկտեմբերի 30-ին այդ համաձայնագիրը կնքվեց։ Բայց կա էական տարբերություն։ Եթե նախկինում նրանք վերահարձակվում էին եւ հանձնաժողովություններ որևէ լծակ իրենց բովանդակության վրա ազդելու, ապա այս պայմանագրով փոխադարձ մենք հնարավորություն ունենք, վերահսկել իրենց հաղորդումները եւ ռուսական կողմը այդ հեռուստաալիքները նրանք ըստ այդ համաձայնագրի պարտավորություններ են վերցրել, որոնցից մի քանիսը ես կթվարկեմ։ Օրինակ, հարգել մեր պետական ազգային տոները եւ տարելիցները։ Եվ ասենք ապրիլի 24-ին իրենց եթերում, օրինակ ժամանցային ծրագրեր չհաղորդել, ինչը նախկինում չկար։ Ընտրական process-ներին չխառնվել իրենց բովանդակությամբ, հարգել մեզ մոտ արտակարգ իրավիճակի կամ ռազմական իրավիճակի նորմերը, պայմանները, նաև թույլ չտալ բովանդակության մեջ արտահայտություններ կամ ռեպորտաժներ, որոնք կարող են վիրավորել մեր ազգային արժանապատվությունը, մոտավորապես եմ ասում, սա առաջինը եւ երկրորդը ամենակարևորը, եթե առաջ ռուսաստանյան ալիքները այստեղ հեռարձակվում էին, ապա առանց իսկ հայկականները ոչ Ռուսաստանում, ապա այս միջկառավարական համաձայնագրով, որի վրա շատ լավ աշխատեց եւ մեր բարձր տեխնոլոգիայի արդյունաբերության նախարարությունը եւ մեր հանձնաժողովը, մենք մի քանի ամիս աշխատում ենք այդ համաձայնագրի նախագծի վրա ռուսական մեր գործընկերների հետ, ապա հիմա հանրային մեր հեռարձակողը Ռուսաստանում ստանում է ունիվերսալ լիցենզիա, արտոնագիր, որպեսզի կարողանա այնտեղ առանց հավելյալ պայմանների հեռարձակվի տարբեր հարթակներում։ Եվ ես հույսով եմ, որ մենք շուտով ունենանք մեր հանրային հեռարձակողին Ռուսաստանի տարբեր առաջի հերթին մալուխային փաթեթներում, խոշոր մալուխային
օպերատորների ցանցային եւ այնտեղ մեր հայրենակիցները, հայերը կարող են հետևել մեր հանրային հեռուստաընկերությունը եւ այսպիսով մոտենալ մեր անցուդարձին եւ մասնակցել, այսպես ասած, Հայաստանի գործընթացներին։ Սա եւս առաջընթաց էր ոչ միակողմանի, ոչ թե միակողմանի գործընթաց էր, երբ ռուսական կողմը այստեղ արտոնություններ ուներ, հայկակողմը այնտեղ չէ, սա իսկապես դաշնակցային նորմալ հարաբերություններ են եւ հնարավորություն են տալիս մեզ մտնել Ռուսաստանի տեղեկատվական շուկա։ Ռուսաստանը հետաքրքրվեց այս հարցը լուծեց, իսկ CNN-ի համար CNN-ը չի հետաքրքրվել։ Չէ, չի հետաքրքրվել, այստեղ շատ տարբեր է, որովհետեւ Ռուսաստանի 3 ալիքից 2-ը դա ՎԳՏՌԿ-ի իրենց ֆեդերալ պետական հեռուստաընկերության 2 ծրագիրն են, դա Ռոսիա պլանետան է եւ կուլտուրան է, եւ ինձ թվում է գոնե կուլտուրայի առումով մենք բոլորս պիտի ողջունենք այդ կանալի մնալը Հայաստանում, մշակութային ճիշտ արժեքներով, իսկ Միացյալ Նահանգների, որտեղ պետական լրատվամիջոցներ չկան, եւ որևէ ամերիկյան կառավարություն ինքը միջպետական պայմանագիր կնքի իրենց մասնավոր հեռուստաալիքը հեռարձակելու համար չի անի, իրանց մոտ այդպիսի նորմ չկա, առաջինը հատկապես այն հեռուստաալիքի, որը ամբողջ այս 4 տարիները շատ կոշտ քննադատում էր Միացյալ Նահանգների գործող նախագահին։ Եվ ընդհանրապես աշխարհում մենք այդ հարցը ուսումնասիրել ենք, CNN-ը որևէ հանրային մուլտիպլեքսում գոյություն չունի։ CNN-ը ստեղծվել էր 80-ական թվականներին եւ շարունում է գործել որպես հեռուստածրագիր, հեռուստատեսություն, որը հեռարձակվում է կամ կաբելային ցանցերով, կաբելային օպերատորի մոտ ամբողջ աշխարհում կամ արբանյակով։ Այսինքն այդպիսի խնդիր CNN-ը այդպիսի ցանկություն, այդպիսի մտադրություն չուներ, եթե ունենար, ապա դա արդեն մեր խնդիրը չի, կարծում եմ մեր երկու պետությունները կարողանան այդ խնդիրը լուծել, բացի CNN-ից նույնպես ցանկացած այլ պետություն, եթե որոշի եւ համաձայնություն գա Հայաստանի հետ եւ Հայաստանը գտնի, որ դա մտնում է մեր տեղեկատվական քաղաքականության մեջ Հայաստանի, ապա պայմանագրեր կարող են կնքվել ցանկացած երկրի հետ, ցանկացած դաշնակից երկրի հետ, եթե մենք ունենանք ազատ հաճախականություն կամ slot։ Մի հարց էլ հետաքրքրում են, եթե եթերով գնում է դեզինֆորմացիա, ձեր հանձնաժողովը ինչ որ մեխանիզմներ ունի ազդելու եւ պատժելու։ Այո, նոր օրենքով նույնպես ունի, նոր օրենքի նաև շատ կարևոր բաղադրիչը դա էթիկայի նորմերի ընդունումն է հեռուստաընկերությունների կողմից, հատուկ մարմինների ստեղծումը նույն հեռուստաընկերություններում կամ հեռուստաընկերությունից դուրս, որոնք պետք է հետևեն էթիկայի կանոնների պահպանմանը, եւ նորմեր կան, որոնք պարբերաբար խախտումների համար այդ նորմերի պատիժ են առաջացնում մեր հանձնաժողովի, այսինքն կարգավորող մարմնի կողմից։ Ինքը ծավալուն եւ էլի բազմաստիճան աշխատանք է, որովհետեւ հանձնաժողովը չի կարող որոշել տվյալ, գիտեք, որ անվերջ հոսքեր են գնում, տասնյակ հեռուստաընկերություններ են, ռադիոընկերություններ են եւ հանձնաժողովի աշխատակիցները չեն կարող որոշել այս կամ այն արտահայտությունը դեզինֆորմացիա է, թե ոչ։ Եվ ուրեմն այն ընկերությունը, անձը, կազմակերպությունը, քաղաքական ուժը, նախարարությունը, գերատեսչությունը, ինչ որ գործարարողակը, նրանք եթե իրենց մասին դեզինֆորմացիա է տարածում, առաջերտին նրանք պետք է կապնվեն հեռուստաընկերության հետ եւ պահանջեն պատասխան խոսքի իրավունքը, ինչը նորից ամարգրված է օրենքում, եւ եթե այդ հեռուստաընկերությունը հերքում չտա կամ պատասխան խոսքի իրավունքը չապահովի, ապա բողոքից հետո մենք կարող ենք կիրառել սանկցիաներ։ Ես ասեցի մեթոդներից մեկը, այդպիսիք տասնյակն են, բայց մենք պետք է հասկանանք, որ առանց հասարակության, առանց անհատների,
առանց տարբեր ինստիտուտների, հասարակական, պետական, քաղաքական ներգրավմամբ հանձնաժողովը այդ դեզինֆորմացիայի, դիֆամացիայի, ատելության խոսքի, ապատաղեկատվության դեմ պայքարել չի կարող, որովհետև տեսեք, մեր մշակույթի մեջ շատ բան ավելի թույլատրելի է, քան դրսում։ Օրինակ ես մի անգամ բերեցի Ճապոնիայում, օրինակ հիմար բառը եթերում օգտագործել չի կարելի, որովհետև դա համարվում է վիրավորանք եւ ընդհանրապես արգելված է օգտագործել։ Մեզ մոտ, երբ որ հիմար, այդ ուղերձով դիմում են ինչ-որ մարդուն, եթե ինքը դրանից չի վիրավորվում եւ չի բողոքում, հանձնաժողովը այստեղ չի կարա իր տեղը որոշի եւ սանկցիաներ կիրառի հիմար ասողի դեմ։ Եվ այդպիսի տասնյակ մասնագիտական խնդիրներ կա, որը չեմ կարծում, որ մեր լսարանին հետաքրում են։ Ես միայն պետք է հավաստիացնեմ, որ այդ էթիկայի նորմերի ընդունումը, նոր կարգավորումները եւ նոր լիազորությունները, որոնք տրված են հանձնաժողովին, մեր կարծիքով միաժամանակ հետո պետք է որ կտրուկ նվազեցնեն այդ նեգատիվ տեղեկատվական հոսքերի արկայությունը հեռուստաընկերությունում, որոնց դեմ արդարացի հասարակությունը բողոքում է։ Եվ վերջի հարցը հեռուստադիտողներին հետաքրքրում է հունվարի 21-ից համաձայն օրենքի H2-ը, R-ը եւ CNN-ը արդեն չկա։ Ոնց որ ասում են սետկա է։ Ես հասկացա։ Երբ է նոր ալիք հաղթողները ով են, որովհետեւ մենք գրում ենք ՍՊՀ, ես անում ինչ որ Հասկացա։ Ով ինչ ալիքներ ու երբ են զբաղացնելու իրենց տխրեցնող է, որ արը չկա, որը միգուցե մի քիչ ռուսերեն ասեմ, ստարամոդնի, հնաոճ ալիք էր, բայց ինքը բավարարում էր շատ սերատարիքային խմբի պահանջմունքները եւ մեծերի եւ երիտասարդների եւ շատ պոզիտիվ, լավատես բովանդակություն էր տարածում իր ֆիլմերով, իր հաղորդումներով։ Մենք ափսոսում ենք, որ այդ ալիքը չկա եւ բայց դա այդ հեռուստաընկերության սեփականատերի որոշումներ, որոնք այս մրցույթին չմասնակցեցին եւ ընդհանրապես մենք ափսոսում ենք ցանկացած հեռուստաընկերության համար, որը այս կամ այն պատճառներով ցավոք շատ ժամանակ նշեցի իրենց տարբեր սխալ հաշվարկների արդյունքում հնարավորություն չունեցան լինել այս մուլտիպլեքսում։ Բայց հայտնվեցին նաև նոր խաղացողներ, որոնք լիցենզիա ստանալուց հետո ունեն 6 ամիս ժամանակ, քանի որ նոր հեռարձակողներ են, եթեր մտնելու համար, այսինքն եթե չնայած այդ երկու հեռուստաընկերությունը, որոնք ստացել են մարքային ծածկույթի իրավունք, նրանք խոստացել են մինչև մայիսի 1-ը եթերում լինել։ Դա մեկը RP Media հեռուստատեսությունն է, որը իր ծրագրով, իր ներկա գործնեությամբ, որովհետև դա RP-net շատ խոշոր կաբելային օպերատորի սեփականատերն են, որոնք շատ հանրօգուտ գործերով են զբաղվում, ես ասել էի, երևի Մաչանենց տունը Էջմիածնում շատերը գիտնեն, էթնոգրաֆիկ տունը, Մաչանենց թատրոնը, որոնք մեծագույն աշխատանք են կատարում մարզում եւ իրենց հոգատարության տակ են պահում հարյուրավոր ընտանիքներին, շատ ծանր սոցիալական վիճակում գտնվող, նրանք խոստացել են շատ լավ ընտանեկան հեռուստաալիք ըստ իրենց ծրագրի եւ ներկայգործնեության եւ խոստացել են մինչեւ մայիսի 1-ը լինել եթերում։ Մյուսը մեր TV-ին, եթե չեմ սխալվում, թե մենք ենք հեռուստաալիք է, որը ընդհանուր հեռարձակման կոնցեպտ է ներկայացրել եւ նորից խոստանում է ապրիլից լինել եթերում, հույսով եմ, որ նրանք կապահովեն այն որակը բովանդակության, որի խոստումները տվել են։ Մենք նաեւ ուրախ ենք, որ ստատուս կվոն չի պահպանվել այսպես թե այնպես եւ եթերում կան նոր խաղացողներ։ Ամբողջ խնդիրը մուլտիպլեքսային է, որ չի կարող նա սառացած լիներ, հակառակ դեպքում հավերժ լիցենզիա կտրվեր եւ կստացվեր, որ դա քուսեփականությունն է եւ բարբերաբար իսկապես խաղացողները պետք է փոխվեն մրցակցության պարագայում, որպեսզի ապահովեն ավելի դինամիկ, ավելի նոր հեռարձակում մեր մուլտիպլեքսներում, իսկ օրինակ
Արագածոտնի մարզում, որտեղ շահեց Դելտա ընկերությունը իմիջիալոց Գյումրիից, ինքը արդեն մտել է եթեր եւ եթե մարդիկ կան Արագածոտնի մարզիկ, թող նայեն, ես երեք մի քանի հաղորդում նայեցի եւ ես շատ ուրախ եմ, որ այդ ընկերությունը կա եթերում, որտեղ Արագածոտնի մարզը արդեն 4 տարի զրկված էր եթերից, չուներ տեղական հեռուստաընկերություն եւ մենք ուրախ ենք, որ մրցույթի արդյունքներում Տավուշը մի քանի ամիս առաջ արդեն ունեցավ եթեր Արագածոտնը եւ ունեցավ իր մարզային հեռուստաընկերությունը Արմավիրի մարզը, որը արդեն կես տարի է նորից եթերազրկված էր։ Շնորհակալություն, հարցերը սպառվեցին։ Շնորհակալություն, հուսով եմ, որ բավարարեցի բոլորի հետաքրքրությունները այս պարագայում։ Շնորհակալություն Սպուտնիկին այս հրավերի համար։ Ստեսություն ձեզ։